Ես Եվրոպեի։ Իսրայելի բանակում ծառայում է 28 քույր մարդ։ Չէ, 28-ը հին տվյալ է, հիմա 38 քույր մարդ։ Իսրայելում չկա այդպիսի հասկացողություն։ Առողջության, ոչ ունեցող մարդը, աճ ունեցող մարդը նույնպես ծառայում է բանակում, բոլորի համար կա։ Իմի դա լավա թե վաղ, մենք ես վիճակում մեր պատերազմական վիճակում, դա մենք էլ պտի այդ ուղությամ գնա։ Իհարկե վատ է, որ ուսանողին ուսումից կտրել, շատ վատ է, բայց մեր վիճակը այդպիսին է, մեր բանակը չունի հետ։ Ավելի վատ է, որ ձոր ուժերի, հենց էդ եմ ասում, նոր աճող սերունդի քանակը չի բավարարում սահմանը պահելու համար, այնպես որ վատ է թե լավ է դժվար ասել։ Ուսումնական իր կարիերայի կամ առաջընթացի համար վատ է, բայց երկիրը պաշտպանելու համար ուրիշ ձև չկա։ Իսրայելցիները մեր չափ չեն հասկանում, քույր մարդու աղջիկներին բոլորին պարտադիր զորակոչում են։ Եվ խախտումը, կեղծումը, կաշառքը, այդ երևույթների համար կա բանդ։ Մենք ասում ենք, որ այո, բոլորը, մեր մոտեցումը հետա, որ բոլորը պետք է ծառայեն, նույնիսկ ոչ չունեցող հեռու տնից տեղից հաշմանդամներն են պետք է ծառայեն։ Եթե մարդը փայլուն կոմպյուտեր շիկա և ոչ չունի, ի՞նչ է նշանակում բանակից ազատվել։